Մարդ է եւ Աստված, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Մարդը գրել է մեծատառով, Աստված փոքրատառով, քանի որ երկրորդը կեղծիկ է, իսկ առաջինը իրեն մեծատառով մարդ համարող ազնվորությունը պետք է հասկանա եւ պետք է չկարողանան այդ մարդուն երբեք խաբել։ Այժմ ասնենք այն հարցերին, որը տրվել է մեզ եւ մեր հայրենակիցների շատերի ցանկությամբ, ավելի մանրամասը ինչպես է առաջացել մարդը եւ կա Աստված թե ոչ։ Տեզերքի ստեղծումը։ Աստվածաշունչը ասում է, Աստված է ստեղծել եւ աստվածավախները նույնպես, բայց ձեզ հարց, իսկ որտեղից այդ Աստված? Չկա պատասխան։ Պատասխանում են հոգևորականները եւ Աստվածաշունչը, դա մեր իմացության գործը չէ, այսինքն դա մեր խելքի բանը չէ։ Իսկ ես ինքս հանդեսանում եմ մարդ մեծատառով, եւ ես պարտավոր եմ իմանալ, որտեղից այդ Աստված։ Չկա պատասխան։ Եթե չկա պատասխան, այսինքն դա թերի է կամ հորինված։ Եղել է փոքրիկ մասնիկ եւ մեծացել բաժանվել է։ Դա Էյնշտեյնի այն գյուտը, որ եթե մարմինը շարժում է լույսի արագությունից ավելի մեծ արագությամբ, նա սկսում է աճել եւ միևնույն ժամանակ նրա ժամանակը կանգնում է։ Այսինքն Էյնշտեյնը ինքը դա գիտնական չէ, նրա ասածների 99%-ը դա հիմարություններ են, իսկ 1%-ը նա լինելով աշխատող գիտական հիմնարկությունում, որտեղ գերմանացի գիտնականները համարակալված իրենց գյուտերը ներկայացել են այդ կազմագերպությանը, որտեղ արդեն օրինակի համար ինչ-որ գիտնական համար է ստացել եւ այդ համարով իր ստեղծած գյուտը համարվում է, որ դա իրենն է, ոչ ոք դրանից հետո իրավունք չունի անել։ Եվ պատերազմից հետո, քանի որ գերմանացիք պարտվեցին եւ գիտնականների մի մասին գողացան, մի մասն էլ մահացան, Էյնշտեյնը իրեն է համարել մի քանի գերմանական գյուտեր, ինչպես նաեւ այս հիմարությունը անգլիացիք ներկայացրել են եւ նրան մեծայելով դարձնելով Նյուտոնից ավելի մեծ, նա հնարել է այս ամենը, որը ինքը կեղծիք է, կխոսենք այդ մասին նույնպես։ Բայց եթե կար այդ փոքրիկ մասնիկը, ապա հարց նույնը, ինչպես առաջինն է, որտեղից այդ փոքր մասնիկը? Չկա պատասխան։ Մեծ պայթյուն եղել է, ինչ-որ մեծ կում պայթել է, մասերի բաժանվել, ստեղծվել են գալակտիկաները, աստղերը եւ այլն, իսկ սա ավելի մեծ հիմարություն է, մեծ պայթյուն, որտեղից այդ բոլորը եւ ինչն է նպաստել դրան։ Եվ չորրորդը ստեղծվել է ոչինչից, ոչինչը մեծատառով, այսինքն որքան էլ մենք հարց տանք այն խափողներին, վերջում գալիս ենք այն եզրակացության եւ փիլիսոփայորեն եւ գիտականորեն, գիտություն դա նշանակում է ճշմարտություն, եւ որպես մարդ արարած պետք է սկզբում լինի ոչինչ։ Իսկ եթե ոչինչն է ստեղծել այդ տեզերքը, ոչինչը չունի ոչ ուղեղ, ոչ կարող է մտածել, միայն ինքը, լինելով ինչ-որ երևույթ, ստեղծել է դա։ Դա ֆիզիկական երևույթ է, և դա նույնն է, որ ինչ-որ առարկայի վրա դրած քարը, եթե այդ առարկան պտում է, ընկնում է, ինչ-որ մեկ ուրիշ երևույթ է, սա համեմատության համար չասեմ, որպեսի ձեզ շփոթության մեջ չգցեմ, պետք է միայն հասկանալ ինչ է իրենից ներկայացնում ոչինչ։ Ոչինչ եւ ունի եզերք, ասում ենք տեզերք, այսինքն չունի եզերք, բայց տեզերքը ունի եզերք, ոչինչը դա մեծատառում է գրվում,
քանի որ նա է ամեն ինչի ստեղծողը։ Եթե մենք դիտարկում ենք տեզերքը, ապա տեզերքում ամենից նշանավորները դրանք գալակտիկաներն են, եւ գալակտիկաները իրարից գտնվում են այնպիսի հեռավորության վրա, որ մենք եթե աչքով դիտելու լինենք, ապա մենք միայն կարողանում ենք դիտել մեր գալակտիկայի աստղերը։ Եվ եթե գալակտիկաները գտնվում են տեզերքի կենտրոնում, կենտրոնից ոչ շատ հեռու, նրանք շարժում են ավելի դանդաղ։ Մեր գալակտիկային ընդհանրապես իբր հաշվել են, ասում են շարժում է 525 կիլոմետր վայրկյան արագությամբ, բայց դա նույնպես տխմարություն է, մեր գալակտիկան շարժում է 1859 կիլոմետր վայրկյան արագությամբ։ Ինչու են նրանք դա ասում, քանի որ սարսափում են, որ ինչու է տեզերքը ընդարձակում։ Բայց դա բժտամի, որը 14 տարեկանում արդեն գտել էր տեզերքի գյուտերի մեծ մասը, նրան մնում էր միայն այն, որ լավ կլինի, որ տեզերքը ընդարձակվի և ինքը դրանով կավարտի իր ամբողջ գյուտը։ Եվ միայն 25 տարեկանում է կարծեմ գտել այդ ամենը, որ Խաբլը ամերիկացի, որ գալակտիկաները մեծ արագությամբ հեռանում են երկրի կենտրոնից, և դա նրա համար եղել է էվրիկա, որ ինքը ինչ մտածել է, այդ ամենը ճշմարտություն է։ Եվ եթե գալակտիկան մոտենում է արդեն տեզերքի սահմանին, նա սկսում է ոչնչանալ, այստեղ արդեն նա չկա։ Ոչնչանալ դա նշանակում է մահանալ։ Տեզերական մարմինները և տեզերքը, նրանց մահը նշանակում է ոչնչանալ, չկա այլևս դա։ Որտեղ էլ ման գաս, այլևս դա չկա։ Եվ ամենից մոտ տեզերքի սահմանին գտնվող գալակտիկաները շատ արագ ձևով նրանք վերանում են։ Նրանց փոխարեն գալիս է մեկ ուրիշը, և այդպիսով տեզերքը մի որոշ ժամանակ հետո կմահանա, կծնվի մի նոր տեզերք, որը մեզ հետ ընդհանրապես ոչ մի կապ չունի։ Ահա տեզերքի մի հատված, որտեղ երևում են գալակտիկաները, տեսնում եք, որ նույնիսկ հաշվել չի կարելի միլիարդավոր գալակտիկաները։ Այդ միլիարդավոր գալակտիկաների մեջ, ամեն մեկի մեջ միլիարդավոր նաև աստղեր են, և եթե մեր աստղը արեգակը վերցնենք, որը ծիլկաթին գալակտիկայի աստղը, ապա նա ունի այս մոլորակները, մոլորակներն ունեն իրենց արբանյակները, և այդպես, եթե դուք, ովքեր չեն զբաղվում տեզերքով, սա ինչի համար այսպես կարելի ասել ոչ գիտական տեխնիկապես գրագետ սկսեցի խոսել, որպեսի ոչ մասնագետները նույնպես հասկանան, ինչ է իրենից այդ ամենը ներկայացնում։ Եթե մենք վերցնում ենք տեզերքը, ապա տեզերքը համարեք երկիր մոլորակն է, ամեն մի գալակտիկան համարեք ինչ-որ մայր ցամաք, բայց համարեք, որ այդ մայր ցամակները միլիարդավոր են, և ամեն մայր ցամաքում ամեն մի աստղ, համարեք, որ դա մի պետություն է, իսկ այդ աստղում ամեն մի մոլորակ, համարեք, որ դա քաղաք է, և այդ քաղաքի մեջ բնակողները արդեն դուք եք։ Եվ այդպիսով, եթե մենք տեզերքը փոքրացնենք այնքան, որպեսի տեզերքը դառնա երկրագնդի չափ, ապա մենք այնքան կփոքրանանք, որ ընդհանրապես, եթե կետ դնենք, այդ կետը չի էլ երևը։ Այսինքն, Աստված ինչպես կարող էր ստեղծել այս ամենը, դրա համար այս ամենը ստեղծել է ոչինչը, միայն չափերը պետք է հասկանալ, շարժումները, և հասկանալ
կա, իրոք տես ես կոն որևէ բան, թե ոչ, մեզ խապում են, թե ոչ։ Ինչին 3 միլիոն տարի մարդիկ երկրագնդի վրա ապրելով ոչ մի աստված չկար, աստվածները դրանք մարդիկ էին, Կրիշնյան, Բուդան և այլն, ինչպես նաև հայ աստվածները, որոնց հայ արքայից արքաները ուղարկում էին նրանց մարդկանց ստուգելու, լուսաբանելու, գյուտեր, գյուղատնտեսության մեջ արեսներում, արվեսներում հրամցնելու, դրամար նրանք կոչում էին աստվածներ, բայց նրանք ստեղծող չեն ինչ-որ մարդ կամ տեսեր և այլը։ Եվ անգլիացի գողանալով և փոխելով, որ իբր կա աստված, և այդ աստված, որի դեմքը չկա, այսինքն դեմքը ինչի համար չկա աստծո դեմքը, կա Քրիստոսի դեմքը, աստծո դեմքը չկա, քանի որ այսօր Անգլիայի թագուհին է այդ աստվածը իրեն հռչակել աստված, շուտափույթ նա կմահանա, կլինի նրա թորը, դրա համար աստված չունի դեմք, իսկ Քրիստոսը ով է, Քրիստոսը դա Անգլիայի թագուհու, պապի, Քրիստոսից առաջ այդ պապի նրա և Մարիամի անօրինական զավակն է, դրա համար նա աստված չէ, Քրիստոսը աստծո որդ է, բայց աստված չէ, որը մահացել է, եղել է երկու օրինակ Քրիստոս, մեկին խաչին են բարձրացել, հետո անգլիացիք տալով քնեցնող դեղ այդ իտալացի, հռոմեացի զինվորներին քնեցրել են, նրան տարել են այլ տեղ թաղել, երկրորդը, որը իսկական Անգլիայի թագավորի և Մարիամի որդին է, նրան իբր հարություն առավ և ուղարկել են ընկաստան քրիստոնեություն քարոզելու, ինչպես գիտենք նա մահացել է ընկաստանի լեռներում, սա է ամբողջ շմարտությունը և մեռելը չի կարող մեզ որևէ բանով օգնել։ Տեզերք բժտամ, տեզերքը և տեզերքի ստեղծումը շատ հեշտ է, եթե գիտես այն, դա նման է ֆոկուսնիկի պրիմիտիվ ֆոկուսին, երբ այն քեզ բացատրում է, բայց դա հայ ազգի սեփականությունն է և պիտի լինի գաղտնի այս հոշոտվող աշխարում, սա ինքը չի ցանկանում, որպեսզի հրատարակվի այս ամենը, թեկուս ինքը կարող է մի անգամից մի 20 նոբելյան մրցանակ ստանալ, թքած ունի դրա վրա, և աշխարը արժանի չէ ըստ իրեն, որպեսզի ունենա իրոք ինչ է իրենից ներկայացնում տիեզերքը, և եթե չգիտի աշխարը, ապա կիսա անասունի նման է աշխարը ապրում։ Իրեն աստված համարող երկրի վրա կայլող այդ ինքնակոչը կարող է բացի երկիր մոլորակում մարդկանց հոշոտելուց և անարգելուց այլ բան կատարել, դա Անգլիայի թագուհու մասին է, որ իրեն աստված է հրճակել, ավելջ է միայն բացարձակ ոչինչ է, տեզերքը կմահանա և 013 վարկյան հետո կծվի մի նոր տեզերք, որը ոչ մի կապ չունի մեզ հետ։ Եթե մարդը մահանում է, մենք նրան թաղում ենք նրա ոսկորները երկար ժամանակ, քանի որ պլազմա է, պլազմայի առաջին ստադիա, երկար ժամանակ մնում է ոսկորները, ատամները, մազերը և այլն։ Իսկ եթե մարմին է մահանում, ապա նա անհետանում է, դառնում է ոչինչ։ Եվ քանի որ խոսեցինք իրեն, և այս նյութը, որպեսի ամեն անգամ իր անունը չտամ բժտամի, ոչինչը դա ընդհանրապես ամենից թանկն է, երբեք մենք բացարձակ ոչինչ չենք կարող ստանալ, ինչ էլ ցանկանանք կատարել, բացարձակ ոչինչ հնարավոր չէ ստանալ, և միայն մասնակի բացարձակին մոտ կարող են ստանալ
ժնևի կալայդրում, ռուսները պատրաստում են նոր նիկա կոչող կալայդրը, որը ավելի հզոր է, և այդ երկուսը կարող են ոչնչացնել անհետանա երկիր մոլորակը, և մեր հայերը բժշկի օգնությամբ ունեն նույնպես, բայց ավելի էժան, այդ սարքերից, որ կարող են ցանկացած պահի անհետացնել երկիր մոլորակը, որին ես քվեարկել եմ կոմ, բայց չգիտեմ, ճիշտ է դա, թե սխալ։ Անցնենք առաջ, մարդու ստեղծումը, այս մասին խոսենք ավելի մանրամասն, Աստված է ստեղծել, իսկ կնոջը մարդու ողերից մեկը հանեց և ստեղծեց կնոջը, դա նույնպես ծիծաղալ է, որը 6 տարեկանում և որ ինձ Աստվածաշունչ են կարդում, դա ծիծաղալի էր նույնիսկ 6 տարեկան հասակի երեխային, երբ դպրոցում ասնում էինք, կապկից է առաջացել, նույնպես անգլիացու այդ հիմարությունները Դարվին է, ապա կապիկը կա, մարդը կա, իսկ դրանց արանքինը չկա, ուր է նա անհետացել, էվոլյուցիայի է ենթարկվել, ձեզ հավատացնեմ, որ իմ պապի պապը 3 միլիոն տարի առաջ նույնն էր, ինչ որ ես, ձեր պապի պապի պապն էլ նույնն է, ինչ որ դուք, ոչինչ էլ չի փոխվել, եթե մարդը գտնվում է անտառում, չունի հնարավորություն սարքերի և ինքը պետք է փայտից, քարից և այլն ստեղծի սարքեր կենդանիներից պաշտպանվելու կամ կենդանի որսալու կամ ինչ-որ հողամաս վարելու համար, որպեսի բան ցանի, կարողանա ապրել, դա չի նշանակում, որ նրանք ավելի հիմար են, քան մենք, և մենք այսօր ձեռքներս ունենք այդ տաբլետները, դա չի նշանակում, որ նրանք հիմար էին, մենք շատ խելացինք, հիմարը 3 միլիոն տարի առաջ էլ էր հիմար, հիմա էլ է հիմար, և հակառակը։ Ոչնչից է ստեղծվել մարդը, սա նույնպես սխալ է, մենք չենք ասում, որ մարդը ստեղծվել է ոչնչից, փտրտուկներ, արտառոց դեպք, սա է ճիշտը, արտառոց դեպք, պետք է տեղի ունենար, որպեսի կենդանական աշխարհ կարողանար ստեղծվել միայն երկիր մոլորակում. Կյանքը երկիր մոլորակում, 23 տարեկանում հասկացա, որ կյանքի ստեղծման համար հարկավոր է արտառոց երևույթ, պայմաններ, որ հնարավորություն կտա երկիր մոլորակում մարդու հայտնվելու, 24 տարեկանում գտային արեգակի և արեգակնային համակարգության խուճապի մատնվելը, հաշվարկները և փորձերը ցույց տվեցին, որ դա միակ տարբերակն է մարդ արածի ստեղծման երևույթը, երբ հայտարարեցի, որ կենդանական աշխարհը դա պլազմա է, ծիծաղում էին, մինչև ռուսական տեզերականացները չգտան, որ պլազման պինդյութ է, երևույթ ամբողջության պատրաստ է և միակ տարբերակն է ժտը։ Եվ որ նա մեզ բացատրում էր Լենարդո դա Վինչի և իր հայտնագործության նմանությունը, Լենարդո դա Վինչին նայելով տերևներին, ծաղիկներին, մրգերին, բանջարեղենին, կենդանիներին և մարդում, հասկացել էր, որ ինչ-որ թրիչքային երևույթ է պտույտի միջոցով, որ կարող է ստեղծվել դա, այլ ճանապարհ չկա, որպիսի կարողանա ստեղծվել տարբեր այս գեղեցիկ երևույթները, նույնը բժշկը փորձել է գտնել, թե
որտեղից են նրանք կատարել իրեն ցածկը, ինչ է տեղի ունեցել։ Եվ դիտարկելով լուսին մոլորակը, մեր արբանյակը, լուսնի այն մասը, որը մեզ երևում է, այնտեղ կրակոցները բազմաթիվ անգամ ավելի շատ են, քան հակառակ կողմը։ Իսկ դա նշանակում է, որ երևացող կողմը դա երկրի կողմից է, կամ երկրի կողմից են նրանք ռմբակոծել, կամ հնարավոր չէ, որ երկիրը շրջանցեն և այդ ուղղությամբ կարողանան ռմբակոծել ինչ-որ մետեորիտներ, աստերոիդներ և այլն լուսնին։ Միակ տարբերակը մնում է, որ երկիրն է նրա ռմբակոծել, իսկ ինչպես և երբ է երկիրը նրան ռմբակոծել, անցնենք առաջ։ Ահա այն բոլոր կրատերները, որը գտնվում է լուսնի վրա։ Խապկանք է, որ ամերիկացիք լուսնի վրա գտնվելով այլևս ոչ ոք չգնաց, ինչի համար, քանի որ իմ տարիքի մարդիկ կհիշեն դպրոցում, որ լուսնի վրա աստղագիտության գիրք կար դպրոցում, կարծեմ 8-9 դասարանում են գասնում, որ լուսնի վրա մանգալը պետք է լինի 6-7 մետր ցատկոտել, բայց ամերիկացիք կեղծ ցատկեր կատարեցին մինչև 10-15 սանտիմետր, բայց նաև գցելով գրիչը և ինչ-որ մի առարկա էր, Արմստրոնգը ցույց տվեց, որ նույն արագությամբ է ընկնում ինչ-որ երկրի վրա, մի փոքր քիչ։ Սա ինչ է նշանակում? Սա նշանակում է, որ հպումը կամ մարդը գտնվելով տեզերական մարմնի վրա, քանի որ տեզերական մարմինը շարժում է, օրինակյալ լուսինը մոտ 1 կիլոմետր վարկյան արագությամբ, բայց մարդը այդքան չի կարող շարժվել, նա ցատկելուց պետք է ընկնի լուսնի վրա, ամենամոտ տեզերական մարմնի վրա, և այդտեղ կա մի ու այլ երևույթ, որի մասին մի քիչ հետո նույնպես կխոսեմ։ Եթե մենք դիտարկում ենք, սա է կարևորը, և դրա համար մարդու ստեղծումը, որ աստված չկա, հենց սա այս մասը պետք է լավ հասկանալ։ Երկրի ուղեցիրն է այս կապույտը, արեգակի շուրջը։ Սա լուսնի ուղեցիրն է, այս կարմիրը, որը շեղված է երկրի ուղեցրից 5.14 աստիճանով։ Երկրի առանցքի շեղումը իր շարժման հարթության նկատմամբ։ Երկրի շարավեղ հասարակած։ Բարիկենտրոնը, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է նա, որ երկիրն ու լուսինը պտտվում են այս առանցքի շուրջը, ոչ թե պտտվում են այսքան հեռու առանցքի շուրջը, այստեղ, ոչ թե պտտվում են երկրի առանցքի շուրջը, այլ այս առանցքի շուրջը, բարիկենտրոնի շուրջը, որը նույնպես փոփոխվում է։ Սա լուսին երկիր, լուսնի ուղեցրի մեծ առանցքն է, այսքան է, և այժմ դիտարկենք մի քանի երևույթներ, որը մեզ խապում են, որպեսզի հասկանանք, որ աստվածաշունչն էլ են խապում, և ինչու, ինչպես են մեզ խապ։ Մենք գիտենք, որ երկիր մոլորակի վրա կա
մակընթացություն, տեղատվություն։ Ինչի շնորհիվ է դա տեղի ունենում։ Գիտությունն ասում է լուսնի ձգողականության, այս մասը ձգում է, և այս մասն էլ պետք է նույն չափով հեռանա, քանի որ այս մասը ձգվել է։ Բայց լուսինը ձգում է նաև այս մասին, ինչու՞ չի այս մասը քիչանում։ Երբ որ մենք ստեղծեցինք մոտ 1.5 դրամագծով գունդ, սարքեցինք ինչ-որ նրա վրա լեռներ, անհարթություններ, հետո ցելոֆոնով նրան լրիվ պատեցինք, մեջը ջուր լցրեցինք և պտտեցինք այս առանցքի շուրջը, բարի կենտրոնի շուրջը, ապա մենք տեսանք, որ ջուրը տարբեր ձևով է կատարում իր շարժումը, քան պինդ մարմինը։ Եթե դուք մի դաշտի մեջ ջուր լցնեք և սկսեք քաշել, ապա կտեսնեք, որ այդ դաշտի ջուրը մեկ հարվածում է այս պատին, մեկ այն պատին, հետ գալիս, գնում գալիս, նույնը կատարվում է այստեղ։ Բայց այստեղ ինչն է երևույթը։ Եթե լուսինը չլիներ, ապա երկիրը կպտտվեր իր առանցքի շուրջը, և նույն կետում մենք կունենայինք նույն մակընթացությունը, նույն տեղատվությունը։ Մինչև այս ջուրը հասցներ գնալ այնտեղ հարվածել հետ գալ, և այդ պարբերությունը նույնպես կլիներ որոշ ժամանակ հետո կրկնվող։ Եթե դուք գտնվում եք որևէ պորտում, օրինակի համար Լոս Անջելեսում գտնվում եք Եվրոպայի որևէ պորտում կամ Ռուսաստանի, ապա վերցրեք մակընթացության տեղատվության տվյալ երկրի պետական քարտեզները, որը ինտերնետում նույնպես կա, ապա կտեսնեք, որ որոշ ժամանակ հետո, երբ որ լուսինը կատարում է մի լրիվ պտույտ, երկրի շուրջը և իր առանցքի շուրջը, այդ ժամանակ սկսվում է նորից նույնը կրկնվել։ Եվ դա մարդիկ ընդունում են, որ լուսինը, երբ կատարում է մի լրիվ պտույտ երկրի շուրջը, դա է պատճառը, որ նույն երևույթը կրկնվում է։ Եթե դուք դիտարկեք, որ այս մասում, ապա այս մասում պետք է տեղատվություն լինի, քանի որ այստեղ ձգվում է, բայց դուք գտնվելով այստեղ կտեսնեք, որ լուսինը, երբ որ գտնվում է այս մասում, ձեզ մոտ մակընթացություններ էլ է լինում, տեղատվություններ էլ է լինում, ինչն է պատճառը։ Պատճառը դա այս թիվն է, նորից գանք այստեղ, բարի կենտրոնը այսքան է, բայց բարի կենտրոնը, քանի որ պերիհելիումի և ապիհելիումի ժամանակ տարբեր հեռավորություն ունի լուսինը երկրից, և այդ հեռավորությունների պատճառով նաև այս առանցքն է շարժում այսպես, 521 կիլոմետր այս առանցքը հեռանում և մոտենում է երկրի կենտրոնին։ Հենց դա է պատճառը, որ մակընթացությունները այդ մեկ պտույտի ժամանակ լուսնի լինում են տարբեր, քանի որ հեռավորությունը, այս հեռավորությունը երկրի կենտրոնից, նա փոփոխում է 521 կիլոմետրով։ Դրա համար այսօր կլինի մակընթացությունը թույլ, վաղը մի քիչ ուժեղ, ավելի ուժեղ, ավելի ուժեղ, և հետո նորից կգանք, որ կսկսի մարել, փոքրանալ։ Միայն լուսին երկիր այդ պարելու հարցն է, որ նրանք երկուսով պարում են այս առանցքի շուրջը, ոչ թե այս առանցքի շուրջը։ Երբ որ ձեզ ներկայացնում են բարի կենտրոնը, այս առանցքը, ապա այս առանցքը, սա անշարժ չէ, սա միայն
նրանք վերցել են միջին մեծ առանցքի դեպքում, երբ որ լուսնի հեռավորությունը երկրից այսքան է, բայց այս առանցքը փոփոխվում է, այս բարի կենտրոն կոչվածը փոփոխվում է, եւ ինչպես է դա փոփոխվում, դուք պատկերացրեք այս բարի կենտրոնի այս մասը այն թաթավոր կշերքներն է, եւ նա դրված է թաթավոր կշերքի վրա, այս մասում դրված է երկիրը, այստեղ դրված է լուսինը, քանի որ երկիր լուսին նրանց մասաների հարաբերությունը 81.3 է, ապա այս հեռավորությունը, որ կարելի է լինի 82.3-ի բաժանելուց, մենք ստանում ենք, որ նա նրանց այս կշերքը պետք է լինի այստեղ, երկիրը պետք է ավելի մոտ դրվի, լուսինը ավելի հեռու։ Հենց սա է պատճառը, որ մակընթացյուն տեղատվությունները տեղի են ունենում տարբեր օրվա և շաբաթվա ամսվա տարբեր օրերին, նրանց ուժգնությունը և նորից կրկնվում է։ Այստեղ հարց է եղել հին ֆիլմերից, պատասխանեմ այդ մարդկանց, չեմ պատասխանել, այժմ պատասխանեմ, ես այժմ նշեցի, որ լուսինը պտտվում է երկրագնդի շուրջը, նաև պտտվում է իր առանցքի շուրջը։ Այո, լուսինը նույնպես պտտվում է իր առանցքի շուրջը, բայց իր առանցքի շուրջը, սա մասնագետներին չի վերաբերվում իհարկե, իր առանցքի շուրջը նա պտտվում է, երբ որ կատարում է մեկ լրիվ պտույտ։ Դուք տեսեք, որ դուք պետք է տեսնեք անընդհատ այս մասը, և ինքը առանց պտտվելու հասնելով այստեղ, նա իր առանցքի շուրջը կատարում է մեկ լրիվ պտույտ։ Երկիրը այդ ընթացքում 27 մի քիչ ավելի պտույտ է կատարում իր առանցքի շուրջը, բայց լուսինը հենց իր առանցքի շուրջը կատարում է մեկ պտույտ։ Եվ մակընթացյունները, տեղատվությունները Նյուտոնի ցկողականության օրենքի հետ ոչ մի կապ չունեն։ Եվս մեկ խափայություն, որը հայտնաբերել է նույնպես 14 տարեկանում մեր բժշկանը, Նյուտոնի ցկողականության բանաձևը դա կեղծիք է։ Դրա համար ինչ կատարենք, ոչ թե մենք քննարկենք երկու մարմինների միջև ցկողականությունը, ապա վերցնենք օրինակի համար երկրի և լուսնի այդ ընթացքում մեկ մարմին տեղադրենք, որին և երկիրը և լուսինը ձգեն հավասարապես։ Գործը հեշտացնելու համար ընդունենք երկրի մասան 2 միավոր, լուսնի մասան 1 միավոր, և եթե այդպես է, ապա նրանց միջև հեռավորությունները եթե վերցնենք 3 միավոր, ապա այդ մարմինը պետք է երկրից հեռու լինի 2 անգամ, լուսնից 1 անգամ։ Եթե մենք դնենք կշերքի վրա երկրին և լուսնին, ապա կշերքի առանցքը պետք է լինի այս կետում, երկրի կենտրոնից 1, լուսնից 2, քանի որ մասաները այդ հարաբերությամբ, բայց որ մարմնին են ձգում, այդ հարաբերությունները տեղափոխվում են, լուսնին 1 միավոր, երկրին 2 միավոր, այսինքն երկիրը հզոր է, և երկրից նա պետք է 2 անգամ հեռու լինի, քան լուսնից։ Դրա համար մենք վերցնենք Նյուտոնի օրենքը ձգողականության F հավասարեշի M անգամ փոքր M բաժանած R քառակուսու, R քառակուսին դա նրանց միջև եղած հեռավորության քառակուսին է։ Եվ բժշկը հենց դպրոցում այս թիվը տեսնելուց արդեն որպես լավ մաթեմատիկոս լինելով նույնպես հասկացել էր, որ սա խափեություն է։ Մեզ պետք է, որ F1-ը հավասար լինի F2-ին, այսինքն այն ուժով, որով ձգում է լուսինը երկիրը այս մարմնին, հավասար լինի, որ լուսինն է ձգում այս մարմնին նույն ուժով։ Այդ դեպքում ինչ հարաբերությամբ
այս երեք միավորում կլինի այս մարմինը, որպեսի երկուսը իրար հավասար ձգեն։ Եվ լոգիկան մեզ հուշում է այն մասին, որ մեկ հեռավորություն պետք է լինի այստեղից, երկու հեռավորություն այստեղից։ Մենք առայժմ չգիտենք ոչ R2-ը, ոչ R1-ը, միայն գիտենք R-ը, նրանց միջև եղած հեռավորությունը։ Եվ գրում ենք F1-ը հավասար է գravitացիոն հաստատում, երկրի մասը, այդ մարմնի մասը բաժանած նրանց հեռավորությունների քառակուսին։ F2-ը գրում ենք գravitացիոն հաստատում, լուսնի մասը, այդ մարմնի մասամբ բաժանած նրանց միջև եղած հեռավորությունների քառակուսը։ Եթե մենք գրում ենք F1-ը հավասար է F2-ին, ապա այստեղ շերերը կրճատվում են, M1-երը կրճատվում են, և մենք կստանանք, որ M-ը բաժանած R1 քառակուսը հավասար է փոքր M-ը բաժանած R2 քառակուսը։ Եվ եթե տեղափոխություն կատարենք, երկրի մասայի հարաբերությունը լուսնի մասայի հարաբերությանը հավասար է այդ մարմնի երկրից ունեցած հեռավորության քառակուսին բաժանած լուսնից այդ մարմնի ունեցած քառակուսին, որը երկուս է, քանի որ երկրի մասը երկու անգամ մեծ է լուսնի մասայից։ Դուրս է գալիս R1-ի հարաբերությունը R2-ին 1.41 է, այսինքն այս երկու R-երի հարաբերությունը 1.41 է, և R2-ը կլինի 3-ը բաժանած 1-ին գումարած 1.41, քանի որ արմատի տակից այս քառակուսիներն են, արմատի տակից 1.41 է, այսինքն R2-ը կլինի 1.24, R1-ը 1.76։ Նյուտոնի խաբեությունը հենց այդտեղ է, որ դուրս է գալիս, որ այս մարմինը պետք է լինի այստեղ, որ սրանք հավասարապես իրար ձգեն, ոչ թե նա պետք է լինի հենց այստեղ, քանի որ նրանց մասաների հարաբերությունը այդքան է։ Եթե երեք մարմին չվերցնեինք, ոչ ոք չէր էլ կասկածի, որ սա խաբեություն է։ Եվ որտեղից է գալիս այս խաբեությունը, որտեղից Նյուտոնին այս բանաձևը, կամ ով է տվել այս բանաձևը։ Տեզերքի հիմնական բանաձևերից մեկը Կեպլերի ավ քառակուսին հավասար է կոնստանտ։ Այսինքն, եթե մենք վերցնում ենք երկիր մոլորակը, ապա երկիր մոլորակի համար այս մարմնի հեռավորությունը երկրից բազմապատկած նրա արագությամբ երկրի շուրջը քառակուսով, դա նույնն է, որ երկրից լուսին հեռավորությունը բաժանեն լուսնի արագության քառակուսով։ Այսինքն, որքան մարմինը հեռանում է, քառակուսի անգամ նրա արագությունը փոքրանում է։ Դա Կեպլերն է գտել, և փոքր ասակում այդ նույն երևույթին հանգել է նաև ԲԺՏՄ-ը։ Կեպլերը մի քիչ այլ ձևով է ներկայացնում, բայց սա է հիմնականը, որը օգտագործում է և ռուսական, և ամերիկական, և բոլոր տիեզերագնացության մեջ։ Նյուտոնի այս խաբանքը չի օգտագործում։ Եվ եթե մենք վերցնում ենք ավ կվադրատը հավասար կոնստանտ է, նա նաև հավասար է, օրինակի համար, եթե մենք ուզում ենք երկրի վրա առաջին տիեզերական արագությունը գտնել, ապա նա հավասար է այդ ավ քառակուսին բաժանած երկրի շարավեղի վրա, մենք կստանանք այստեղ արագությունը։ Դրա համար այդ արագությունը այստեղ 7 կիլոմետրից բարձր է, դրա համար տիեզերանավը կատարում է 17 պտույտ, երկիրը կատարում է ընդամենը 1 պտույտ, և դուք հարց չեք տվել, եթե երկիրը ձգում է նրան, ինչու չի նայել երկրի հետ միասին կատարում 1 պտույտ կամ ընկնում երկրի վրա, նա սկսում է ավելի արագ պտտվել, քան երկիրն է։ Նույնիսկ լուսնի վրա, լուսնից հեռու գտնվող արբանյակը, 100 կիլոմետր հեռու գտնվողը, նա կատարում է մի քանի ժամում
ժամից էլ ավելի փոքր կատարում է մեկ լրիվ պտույտ, իսկ Լուսինը իր առանցքի շուրջը կատարում է միայն 27 օրից ավել ժամանակում, այդ պոչերը չասեմ։ Եվ այստեղ որտեղ եկանք, ահա, Կեպլերի բանաձևը, բացի դա, ազատ անկման արագացումը նույնպես սրանից կախված թիվ է, երբ որ մենք երկրի շարավեղի քառակուսու վրա ենք բաժանում այս կոնստանտ թիվը, օրինակի համար գիտենք լուսնի հեռավորությունը, մեծ առանցքի հեռավորությունը և այդտեղ նրա արագության քառակուսին, այդ թիվը կոնստանտ է, եթե մենք բաժանենք երկրի շարավեղի տվյալ մասում երկրի շարավեղի քառակուսու վրա, ապա կստանանք ազատ անկման արագացում։ Նույնը նաև վերցրել են երկրի օրինակի համար մասան այստեղ օգտագործել և ազատ անկման և գravitացիոն հաստատումը։ Սա կեղծիք է, մասան վերցրել են ժեր քառակուսի բաժանած գravitացիոն հաստատումը։ Ժեր քառակուսին դա սա է, նրանք օգտագործել են այսքան մասը, մասայի համար։ Եվ մասան ինչպես են հաշվել, օրինակի համար առաջինը հաշվել են երկրի մասը, վերցել են ինչ-որ մի թիվ խտության 6-ականիս, և դրանով հաշվել երկրի մասը, ներսն էլ շիկացած կունդ, բայց իրականում երկիրը դա կեղև է միայն, մեջը փուչ է, և այդպիսով նաև որպիսի ստանան R-ը ունենք երկրի, ժեն ունենք, որպիսի այս թիվը ստանան, ինչ են կատարել, այս ամբողջը բաժանել են իբր երկրի մասայի վրա և ստացել են ժեն։ Եվ գravitացիոնը հաստատունի այդ փայտից պատրաստված է մի քանի այդ գնդերով սարքը իբր Ամերիկայում շատ գաղտնի պահված է, և այսօրվա պայմաններում, և որ միկրոնից ավելի փոքր ճշտություններ են ստանում, չեն կարող պատրաստել և ստուգել, քանի որ սա կեղծիք է, չկա ոչ մի ցեղականություն, դրա համար դա չեն կատարում։ Իսկ որտեղից է վերցրած, վերցված է Նյուտոնի այս բանաձևը երկրի վրա, և որ սա A է, M an ուժին, ուժին է հավասար, մարմնի մասան նրա ստացած արագացումը, դա ճիշտ է, բայց երբ որ մենք վերցնում ենք ազատ անկմանը, ապա ուժը մենք, քանի որ մենք բաց ենք թողել ինչ-որ կետից մի մարմին, և ազատ անկման արագացումը այսքան է, մենք ասում ենք, որ այս կետում նա այսքան ուժ պետք է լինի, մենք չենք կարող դա որոշել, քանի որ տվյալ կետում չկա հարված կամ հպում որևէ մարմնի հետ, այսինքն ազատ ընկնում է ներքև, այսինքն նրա մասան զրո է, նա կարող է միայն, այսինքն եթե այստեղ դինամոմետր կախեք, նա զերոցից կտա, նա կարող է F-ը միայն տեղի ունենալ, երբ որ հարվածում է երկրին, այդ դեպքում F-ը ճիշտ է, հավասար է սրա մասային և ժին։ Եվ ինչ են կատարել, այս բանաձևում իբր մասան հաշվել են ժեն գտնելու համար, վերցրել են սա, ժեի փոխարեն այս բանաձևում տեղադրել են այս արժեքը, և իբր սա Նյուտոնի ձգողականության օրենքն է, որը իրականում ոչ մի ձգողականություն տեղի չունի։ Եվ բացադրեմ նաև ինչու տեղի չունի, որպեսզի հասկանալու լինի։ Եթե մենք վերցնում ենք երկիր մոլորակը, ապա երկիր մոլորակում 11 կիլոմետր խորության վրա կան ծովեր, օվկիանոսներ ներողություն, և ամենաբարձր գագաթները մինչև 7 կիլոմետր են, այսինքն 20 կիլոմետր մենք շեղում ենք, և
այն ինչը կառավարում է երկիր մոլորակը, դա տետե դաշտերն են եւ այդ ամենափոքր մասնիկները։ Այդ ամենափոքր մասնիկները գալով դեզերքից արեգակից մտնում են երկիր եւ դուրս են գալիս։ Միևնույն ժամանակ ստեղծելով նաեւ մագնիսական դաշտը կախված երկրի շարավից, նա ունի նաեւ մագնիսական դաշտ, բայց այստեղ նրկությունը այլ է։ Քանի որ երկրի մակերևույթը հարթ չէ, ապա մինչև 70-80 կիլոմետր եւ դրանից հետո նաեւ, քանի որ կա նաեւ մթնոլորտը, որը նույնպես խանգարում է, մենք չենք կարող թռչել։ Եթե մթնոլորտը չլիներ եւ երկիրը շլիֆովկա արած, հղկած գոնդ լիներ, ապա մենք կարող ենք աթոռի վրա կանգնել եւ թրջել, պտտվել 17 անգամ երկրի շուրջը եւ որտեղ ցանկանայինք նորից իջնենք այդ բարձր արագությամբ, 7-ից ավել կիլոմետր վարկյան արագությամբ, բայց քանի որ երկիրը եւ ցանկացած տիեզերական մարմին խորթու բորդ է, հենց այդ խորթու բորդությունների պատճառով մենք չենք կարողանում պտտվել նրա շուրջը։ Միայն որոշ բարձության վրա արդեն հնարավոր է պտտվել նրա շուրջը, քանի որ այդ խորտուբուրտությունները դաշտը չեն աղավաղում։ Սա միևնույնն է, որ վերցնեք ջրի մեջ ինչ որ մի պրոպելլեր, օրինակի համար վերցրեք, ինչ ասեմ, դռելը կամ միքսերի այդ խմորանելու այդ միքսերը, որ կա խոհանոցներում օգտագործում եք, վերցրեք մի կլոր աման, միքսերը դրեք նրա մեջ եւ պտտեցրեք, կտեսնեք, որ միքսերին մոտ ջուրը աղավաղում է, իսկ նրանից հետո արդեն նոր սկսում է կլոր պտտվել։ Նույնը տեղի ունենում այստեղ, քանի որ երկրի մակերևույթը խորթու բորդ հենց այդ է, որ նրանք կեղծել են եւ վերցրել են այն երևույթը, որ իբր կա ցկողականության ուժ։ Այստեղ բացի R քառակուսին, որը հակադարձ է սրան, երեք մարմինների դեպքում արդեն ստվում է, նաև սա է սուտ, հենց այստեղ Կեպլերի այս բանաձևով այս ամենը բոլորը կոնստանտ։ Եթե սա կոնստանտ է, ապա մենք ցանկացած M այստեղ տեղադրելով ստանում ենք Ժ, միայն այս արժի։ Իսկ ինչպես են այլ մոլորակների մասան նրանք որոշել? Եթե մոլորակը, օրինակի համար Վեներան, Մարսը, Մերկուրին չունեն արբանյակ, նրանց չեն կարող, կամ պետք է իջնեին նրանց վրա եւ որոշեին Ջին, կամ նրանք չեն կարող այստեղ որոշել նրա մասան, քանի որ Ջին որոշվում է այլ մարմինների, օրինակի համար Յուպիտեր եւ այլն, որոշում է նրա ցանկացած արբանյակի ավե քառակուսով, եւ իմանալով նրա տրամագիծը Յուպիտերի, մենք ստանում ենք նրա վրա ազատանքման արագացումը կամ առաջին տիեզերականը, բայց մյուսների վրա չեն կարող, եւ պատահական թվեր են այդտեղ տեղադրում, քանի որ մենք դա չենք էլ ստուգելու։ Հիմա հաջորդ հարցը նաեւ լույսի արագությունը, որը նաեւ այդ երկրորդ տխմարը, առաջին տխմարը Նյուտոնն է, երկրորդ տխմարը դա Էյնշտայնը, որը այստեղ նույնպես ասում է, որ լույսի արագությունից բարձր արագություններով, եթե շարժում է մարմինը, եւ լույսի արագությունը իրականում այսպիսին է, եւ հաշվել են սրանից 200 տարի առաջ, եւ հաշվում են մինչ օրս ավելի ճշտում իբր բացարձակ վակուումում, որը նրանք չեն կարող բացարձակ վակուումում լույսի արագություն որոշել, քանի որ բացարձակ վակուումում լույս չկա։ Սա լույսի արագությունն է, ոչ թե լուսակրի արագությունը։ Բացադրեմ, եթե օրինակի համար Մադրիդից մինչև Վլադիվաստոկ կամ գազամուղ է, կամ ջրամուղ է անցկացված, եւ մի ծայրում բացում եք ծորակը, ջուրը գալիս է,
Այսինքն ջուրը ունի 20,000 կիլոմետր վարքյան արագություն, ոչ, նույնը լուսակիրը կա տվյալ վայրում, միայն մենք լուսակրի օգնությամբ փոխանցում ենք լույսը, այսինքն լուսակիրը շարժում է վարքյանի 1/18-ից ավելի պակաս միլիմետր վարքյան արագությամբ, իսկ լույսը տարածում է այդ արագությամբ, դա դրա հետ ոչ մի կապ չունի, դա նույնն է, որ դուք վերցնեք ձեր աչքին մոտ զաժիգալկա, ասեմ այդ լեզով, որ հասկանալի լինի, զաժիգալկեն վառեք, եթե այդ լույսը, որի ջերմաստիճանը 200 աստիճանից ավել է զաժիգալկին, եթե նա շարժում է այս արագությամբ, 279,000 կիլոմետր վարքյան արագությամբ, ապա անմիջապես ձեր աչքը կվառվեր, բայց ձեր աչքը չի վառվում, դուք նորից տեսնում եք, սա նույնպես խաբեության և չիմացածության որևէ բան է։ Արեգակն ունի մոտավորապես, արդեն անցնում ենք մեր հիմնական հարցին, մոտավորապես 1,392,000 կիլոմետր տրամագից, սա Վիկիպեդիայից են վերցրել, որը մոտավորապես 109 անգամ մեծ է երկրի տրամագծից, ոչ երկրի տրամագծից, 109 անգամ մեծ է երկրի տրամագծից, արեգակի տրամագից, իսկ զանգվածը երկրագնդից 330,000 անգամ մեծ է արեգակինը, կազմում է արեգակնային համակարգի ընդհանուր զանգվածի մոտ 99.86%-ը, միայն արեգակը այդքանն է, իսկ մնացածը Յուպիտեր, Սատուրն և այլն և նրանց կողքին Գաճաճմեր, Երկրագունդ և այլն, նրանք կազմում են 0.14%-ը արեգակնային համակարգության։ Այս մասը հայերենում չգտա, դրա համար ռուսերենից են վերցրել։ Պարամետրի արբիտի։ Մեր արեգակը մեր ծիլ կաթին, գալակտիկայում գտնվում է 2.5-10 անգամ 10-20 աստիճան մետր հեռավորության վրա, այսինքն գալակտիկայի կենտրոնից 2/3 հեռավորության վրա, և այստեղ ինչն է, ինչ եմ այսպես վերցրել, և սա է ամենակարևորը, բժշկի համար ամենակարևորը այս սայր, սա, իսկ գալակտիկայի ռաստայանի պլոսկեստի գալակտիկի, եթե մենք գալակտիկան վերցնենք օրինակի համար բլիթի ձևով և բաժանենք երկու մասի վերև ներքև, ապա մեր արեգակը գտնվում է հյուսիսային կիսագնդում և գտնվում է այսքան հեռու նրա այս հարթությունից, պլոսկեստի հարթություն նրա գալակտիկայի հարթությունից, այսինքն նա գտնվում է վերև, որը ինքը ամբողջ գալակտիկան, սա դեմից է նայած գալակտիկան, վերևից չի նայած, գալակտիկան կատարում է 225 միլիոնից 250 միլիոն տարին մեկ պտույտ, մեր արեգակ, այդքան միլիոն տարում միայն պտտվում է գալակտիկայի շուրջը, եվ որ երկիրը պտտվում է մեկ տարում, ապա նա պտտվում է այդքան միլիոն տարի հետո, և միև նույն ժամանակ 6 անգամ սինուսոիդալ հատում է այս հարթությունը, որը ասացի բլիթը բաժանել ենք երկու մասի, վերևի և ներքևի, 6 անգամ սինուսոիդալ հատում է դա, այժմ մեր արեգակնային համակարգությունը գտնվում է սինուսոիդի այս մասում, նա անցել է արդեն վերին այս մասը, գտնվում է այստեղ և իջնում է ներքև,
Եթե նա շարժում է ամենափոքրը վերցնենք 225 միլիոն տարի, ապա մեկ այս մի մասնիկը այսքանը կլինի 9 միլիոն տարի։ Եվ 3 միլիոն տարին մենք ապրել ենք, դեռ 6 միլիոն տարի կարելի է երկիր մոլորակի վրա բնակվել։ Բայց սա ինչն է այստեղ հարցը, որը ոգևորել է բժշկամարդին։ Ես նշեցի եւ ինքը իր այդ հայտարարության մեջ, որը կարդացի, նշվեց, որ կա պետք է լինի ինչ-որ արտասովոր դեպք։ Եվ արտասովոր դեպքը այստեղ հենց նա է, որ արեգակնային համակարգությունը սինուսոիդի գագաթը հասնելով շրջվում է հակառակ կողմի վրա։ Սա է ամենակարևորը, թե ինչպես է ստեղծվել բնությունը, մարդ արարածը։ Եվ եթե դուք վերցնեք այս երևույթը հասկանալու համար, վերցնեք մի երանգյունի, այսինքն տրամպլին սարքեք, այստեղ տակը քար տանեք, կամ մի փայտի կտոր, մի փայտ այստեղ տանեք, մի փայտ այստեղ, այսպիսի երկու փայտ վերցնեք մի թաս, մեջը գցեք պինպոններ, կամ մենք ինչ ենք կատարում, են ալյումինի ֆոլգան, որ կա, այդ ճմրթում ենք գցում մեջ, եւ մեջտեղում փորձեք պտտեսնել միքսերով կամ դրելով, կտեսնեք, որ սրանք ամեն մեկը սա իր ուղեծրով այստեղ է պտտվում, այս մյուսը իր ուղեծրով այսպես է պտտվում ավելի դանդաղ, եւ ինչն է այստեղ կարևորը, այս թասը դրված է իր տակով այս թեք հարթության վրա։ Երբ որ այս մասը փորձի անցնել այստեղ, այս թեկությունը անցնի, որը 1200 կիլոմետրի կարգի թիվ է, այսքանը ամբողջ արեգակնային համակարգության համար, կասեք փոքր, կարող եք նույնիսկ 1-2 աստիճան վերցնել սա, կամ 1 աստիճան, կտեսնեք, որ բացի պտտվելը, նաև ջուրը և իրենք սկսում են ճոճվել, սկսում է այս ամենը ճոճվել, հենց դա է ամենակարևորը այս երևույթում, թե ինչպես է առաջացել բնությունը, մարդ արարածը և ամեն ինչ։ Դուք սա կարող եք ձեր հակառակորդներին ապացուցելու համար վերցնել թասը, դնել այստեղ, մեջը գցել, պտտեսնել սրանց և անցնել այս անկյունը, սինուսոիդը փռված, ավելի փռված կարող եք վերցնել և կտեսնեք, որ նրանք սկսում են ճոճվելով ոչ միայն պտտվել, ապա այսպես մոտենալ, հեռանալ, որը նայած գտնվում է այս մասում, թե այս մասում, կամ մոտենում է, կամ հեռանում։ Դրա համար արեգակնային համակարգության մոլորակները տեղափոխվել են իրենց տեղով հենց 3 միլիոն տարի առաջ, և այդ Յուպիտերի և Մարսի արանքում այդ պասը հենց այդտեղ տեղի է ունեցել մոլորակի մահը, Ցերերան մնացել է, և այդ մասին նաև կխոսեմ, թե ինչ մոլորակ է այդտեղ եղել, ինչ արբանյակ է ունեցել, որը նույնպես ամերիկացի կամ անգլիացի խափում են թեկուս անունը, և ինչ է նա մահացել, և ինչպես երկիր մոլորակում ստեղծվեց կյանք։ Սա է այս երևույթն է ամենակարևորը, որ հասկանաք, և արեգակը հենց ինքը, և որ սկսել է այսպես ճոճվել, այսպես է ինքը գնում, հիմա այսպես, նա միանգամից անցնելով հաջորդ կողմը սկսվել է, կենտրոնում նույնպես մարմին դրեք, կտեսնեք, որ սկսում է այսպես ճոճվել, հենց սա է, հենց ինքը ճոճվելով մյուս մարմիններին նույնպես սկսում է ճոճել, սա է ամենակարևորը։ Ժտամ, Աստված չկա, հավատալ որ կա, կամ չհավատալ, և սեփական անհաջողության մեղքը գցել, թե Աստված այդպես կամեցավ, դա թույլի զենք է։
սեփական տկարությունը թվարկելու համար։ Մարդը մեր նախահայրը եւ նախամայրը երկիր լուսին զույգի համբույրի արդյունք են՝ կրակոց եւ պլազմա։ Մարդը երկիր մոլորակի միակ կատարյալ տերն է, իսկ մարդը ստրուկ է, ինքնակամ եւ ողորմելի արարած։ Մի դեպքում մարդը գրված է մեծատարով, մի դեպքում փոքրատարով, դա պետք է հասկանալ։ Ոչինչն է միայն կատարյալ, իսկ մնացածը ծնվում եւ մահանում են, մահից հետո կյանք չկա, ոչինչն է միայն ավերջ։ Կրակոց եւ պլազմա։ Քանի որ այս մասը հասկացաք, թե ինչ է տեղի ունեցել, ապա այստեղ ինչ է տեղի ունենում, եւ գիտության մի քանի խարդավանքներ ձեզ ցուցադրեցի, ինչ է տեղի ունենում։ Երկիրը սկսում է ճոճվել իր առանցքի շուրջը այսպես. Նույնը լուսինը բացի պտտվել է երկրի շուրջը, երկիրը արեգակի նույնպես այսպես սկսում է ճոճվել։ Եվ ինչն է այստեղ կարևորը։ Թեկուզ դպրոցներում դուք տեսած կլինեք, որ երկու կանդեսատներ, երբ որ նրանց լիցքավորում են և մոտեցնում, պայթյուն է տեղ ունեն։ Հենց սրանք այդ արդյունքն է, որ պայթյունի ժամանակ դպրոցներում, սա դպրոցի ծրագրով կարող եք հասկանալ, սկզբում ստեղծվել է մթնոլորտը, քանի որ երկիր մոլորակում եղել է ջուրը։ Մթնոլորտը ստեղծվելուց հետո հետագա կրակոցներից ստեղծվել է հողը, այն հողը, որի վրա մենք կարողանում ենք բուսական աշխարհ աճեցնել, որից հետո բուսական և կենդանական աշխարհը։ Բուսական աշխարհը ստեղծվելուց այժմ մանրամասն, նախ մարդու մասին, հետո բուսական աշխարհի մասին, մարդու ստեղծում, այդ պլազման հարվածելուց մարդը այսպես չի եղել։ Նախ ստեղծվել է վերին շերտերում, մոտ 100 կիլոմետրի չափ, մի քիչ փոքր, 80-90, ստեղծվել են նրա ոսկորները, մարդու ոսկորները։ Ոսկորները ստեղծվելուց հետո, իջնելով ներքև, սառել պլազմայի ուժը ընկել է, սկսել են աճել մկաններ և այլն, ամեն ինչ սկսել է գործել, որից հետո ավելի ներքև ընկնելով սկսել են արդեն ներքին օրգանները և ամենավերջին փուլում թոքերը, ուղեղը, աչքերը և այլն։ Ստեղծվելուց հետո մարդը ընկել է գետնին, մարդը ընկնելով գետնին մի քանի վայրկյան հետո արդեն կարողացել է պլազման անդրադարձել ամբողջ այդ կրակոցը, կարողացել է շնչել և բացելով աչքերը տեսել է ամեն ինչ։ Եղել են միանգամից և կանայք, և տղամարդիկ։ Այդ խողովակը, որով այդ հարվածը լուսին երկիր, այդ խողովակը, եթե ես ճիշտ կարողանայի անիմացիաներով նկարել, ապա հասկանալի կլիներ նաև ավելի շատ։ Այդ ձևով ստեղծվել է մարդը, նույն ձևով նաև կենդանիները և ծովային կենդանիները, նայած թե երկիր մոլորակի որ հարվածն է տեղի ունեցել լուսնի որ հարվածի հետ, և դրա համար ծնվել են և մարդիկ, և կենդանիներ, և ծովային կենդանիներ, բայց դրանից առաջ, որոնք ավելի պինդ են մեզնից, եղել են բույսերը։ Իսկ ինչպես են բույսերն առաջացել, ծառերը և մնացած բույսերը մեզնից հետո։ Եթե մենք վերցնում ենք խնձորենին, ապա նա հարվածել է հողին և խրվել հողի մեջ, նրա արմատները դա տղամարդն է, մնացածը հողից դուրս դա կինը։ Դրա համար ամենից ուժեղ ուտելիքները
դրանք հողի մեջ ուտելիքներն են, սոխը, սխտորը, գազարը, ճակնդեղը և այլն, իսկ վերև դա կինն է, այդ ինչպես է ստեղծվել բուսական կենդանական աշխարհը, և նա ոչ թե մարդը կամ բուսական կենդանական աշխարհը, նրանք ընկել են այսպես, այլ պատկերացրեք, որ սա իրենց այդ լուսին երկիր կրակոցը դա մի խողովակ է, պատկերացրեք, օրինակ սա խողովակի պատն է, մի քիչ ավելի հաստ, և մարդիկ այս արանքով և պտտվելով սպիրալաձև և ընկել են ներքև, նույնը կենդանիները։ Եթե աշխարհը տրամադրի Մոնղոլիայի, Ռուսաստանի, Սիբիրի, Կանադայի, Ավստրալիայի չափ տարածություն, կարող ենք այդ կրակոցները կատարել և ստանալ, բայց ինչ կստացվի, դա արդեն չեն կարող ասել, դա արդեն լոտոյի նման մի բան է, թե դրանցից որը կարող է ստացվել կամ կստացվի այս կամ այն կամ այն կամ բուսական աշխարհ կամ կենդանի կամ թեկուս մարդ կարող ենք ստանալ, բայց չեն կարող ասել, թե կոնկրետ ինչ կստանան, քանի որ պետք է փորձերը շատ կատարվի, որ հասկանանք, թե որի դեպքում ինչ է ստացվում։ Եվ այստեղ ինչն է նաև հարցը, ինչու եմ սա անդադ շեշտում և ֆիլմերում անդադ խոսում մեր էթնիկ հողի մասին։ Էթնիկ հողը դա որն է, մարդու գենը, օրինակի համար սևամորդ, Ամերիկայում ձեր իմացածի միկվա այդ կարմիր մայր ցամաքում կարմրամորդներ և չինացի այս գինը, մարդու գենը, էթնիկ հողի գենը և երկրաջրի գենը, դրանք նույնն են, դրանք նույնը պետք է լինեն, և մարդում, և մենք, ինչու եմ ես ասում, դրանք մեր էթնիկ հողերն են, այնտեղ ադրբեջացիներ են ապրում, ինչու եմ չինացինը, կարել չինացիք ավելի շատ են, մեկ տարում կարող են բազմանալ, և հիմա էլ ասենք Հայաստանում ամբողջ չինացիներ են ապրում, պետք է տանք նրանց, այսինքն թուրքերը ադրբեջանցիք մորմոնջի նման աճում են, ինչ է, դա մեր էթնիկ հողն է, և Արցախը և շրջակայքը, դա մեր էթնիկ հողն է, մենք պետք է այս ձևով գիտականորեն ապացուցենք, որ դա մերն է, և ռադներդ քաշեք, ոչ թե այս օրենքով, այն օրենքով, այսինչ օրենքով, և այլն։ Դրա համար Աֆրիկայի հողը սև է, և մարդիկ սև գույն ունեն։ Ամերիկա կոչվող մայր ցամաքինը, կարմիր մայր ցամաքինը, որը դա ամենամեծ ցեղասպանություն կատարած մայր ցամաքն է, նա կարմիր է և մարդիկ կարմրամորդ են, իսկ սրանք դեղնամորդ են, քանի որ նրանց հողը դեղին է, և հենց այս է տարբերությունը, որ սա նրանց էթնիկ հողն է։ Եվ ինչ է տեղնենում, քանի որ խոսեցի նաև այդ դաշտերի մասին, տետե դաշտերի մասին, երկիր մոլորակում մարդկությունը 3 միլիոն տարի է, բայց 33 անգամ մահացել, 34-րդն ենք մենք, 78 հազար տարին մեկ մահանում է նորից կրկնվում, այսինքն տեղ է ունենում այս շարժումը, միայն երկրի վրա շատ քիչ, որը մայր ցամաքները տեղափոխելով մարդկանց մեծ մասը մահանում է, ամեն ինչ ոչնչանում, տակնո վրա է լինում, մի մասը մնալով կորցնում է հիշողությունը և զրոյից նորից սկսում են ապրել, չի ստեղծում նոր հարված սրանց մեջ, քանի որ դա ավելի թույլ է։ Եվ ինչն է այստեղ հարցը, և սկսելով զրոյից, հայրը երբեք զրոյից չէ սկսել, միայն առաջի երկու անգամ է զրոյից սկսել, որից հետո հասկացել եմ, որ այդ տետե դաշտերում այդ մասնիկները մեզնից հեռանալով այս խուճապային շարժման ժամանակ, այս շարժման ժամանակ, նրանք ինչպես կարող են դա պահպանել, հենց դա է հարցը, ստեղծել են տապան,
ոչ թե նույն տապանի նման, այլ տապան, գցելով կյանոց և մի քանի զույգեր, միայն կին տղամարդը, դա անասում բա ոչինչ չեմ վերցել, կին տղամարդ ուտելիք և հասկերի տարբեր տեսակներ, որպեսզի կարողանան մինչև կարգի բերել, և այդպիսով նրանք նորից վերադարձել են ինչ-որ մայր ծամակ, սա է հարց. Իսկ նոյի տապանը առանց հասկանալու հայերից գողացած այդ գրքով անգլիացիք երբոր գրում էին աստվածաշունչը, նոյը իջավ Արարատին. Եթե դուք վերցնեք մի աման, մեջը ջուր լցնեք և տնկացնեք Արարատ դեռանչապ մի լեռ և նրա ստորոտում ջուր, որքան էլ լցնեք նրա գագաթին, նա իջնելու են ներքև, դա հնարավոր չէ. Եվ դա խաբեություն է. Իսկ հայերը գցել են օվկիանոսում մոտավորապես 16 մետր շարավանով գնդեր, որոնց մեջ եղել են մարդիկ միայն, որը փայտի չէ եղել, այլ եղել է, այլ, որը պետ չէ այժմ ասել, և այդպիսով հիշողությունները մնացել է տեղը, և հենց այդ մարդիկ է, որ այդ մյուս վերածնունդի ժամանակ կարողացել են կառավարել և բարի ձևով երկիրը կառավարել, մինչև այս վերջին անգամ անգլիացիք բռնեցին և ոչնչացրեցին, այսինքն առաջի երկու անգամ այսօրվա մակարդակից ավելի բարձր մակարդակի են հասցրել հայերը, և մահանալուց հետո տեսել են, որ նորից կրկնվելու է այս ամենը, բայց ավելի լավ է մարդկանց ապրելու համար, որպեսզի լինեն մեկ հարկանի տներ, մարդիկ ամեն մեկ ունենա իր բոստանը, իր այգին, իր ամեն ինչը, և ապրեն մինչև օրինակի համար 1800-ական թվականները, թեկուս մինչև 1000 թվականը, գործարան-մործարան ոչինչ չլինի, քանի որ նույնը կրկնվելու է, ավելի լավ է այդպես անհոգ ապրեն և պաշտպանել են աշխարհի մարդկանց. Սա է այս ամենը. Իսկ այս գիրքը գրելուց ինչու են նրան վերցնում սև, ինչու է ամեն տեղ այս գիրքը սև, քանի որ ինքը սև մագ է, այստեղ չկա ոչ մի ճշմարտություն, չկա ոչ մի գիտություն, ծայրի ծայր, խաբերություն և նման խաբերություն դուք նկատել եք նաև Լևոնի, Ռոբերտի, Սերժի, դերդերների, քահանաների և այլոց շուրթերից. Նույն կարգի ստախոսություն է այս գիրքը. Առաջին էջից սկսած մինչև վերջ նա խաբերություն, ստիպողականություն և այս ֆոկուս էլ չէ, գոնե ֆոկուսի նման լիներ, մի տեղ ինչ-որ ճշմարտություն լիներ, որ մարդիկ հասկանային. Եվ սրա վերաբերյալ բերեմ նաև մեկ այլ երևույթ. Մի օր երեկոյան տուն վերադարձա, դեռ մի 26-27 տարեկան էի. Մայրս ասեց, արի, տես ինչ լավ բան եմ գտել. Աշխատանքի տեղը իրեն ինչ-որ բան էին ցուցադրել, մտքիդ մեջ մի բան պահի. Ասեցի, պահել եմ, դե այս թուղթը քաշի, ինչ էր կատարել, մի բարակ պարան թուղթեր վերցրել, երկու մասի ծալել, մեջը կոխել փոքր գթալի պոչը, պտտեցրել, որ այդ թուղթը փոքրանա, մինչև պոչին հպվի, երկու մասերը միասին, հետո երբ որ բացեր թողեմ, և ես պետք է մի երկու ծայրից քաշեի, կամ գթալի պոչը մնում էր մեջը, կամ դուրս էր գալիս. Տես, բասում ես, աստված չկա. Ասացի, երկորդ անգամ կատարեց, ասացի, դե հիմա տես, քանի որ ես նման բաները շատ արագ էի բռնում, այդ թղթերը, երբ որ թուղթը փաթաթում է, թուղթը սկսում է մեկը պրուժինավատ լինել, առանձգականության հաշվին, մեկը
կես պտույտ ընկնում են մյուսի հետևը, այդ դեպքում թուղթը դուրս է գալիս կտալին ազատ թողնելով, իսկ երբ որ երկու համապատասխան պոչերը միասին ես քաշում, այլ բան է ստացվում, եւ վերցրեցի, ներկեցի այդ միջին մասերը, եւ ինքը տեսա, որ իրականում այդպես է, ասեց, իրականում չկա, հա, Աստված, ասեցի, չէ, չկա դախաբերություն, եւ այդպիսով նաեւ ծանոթներ, մոտիկներ նման բաներ էին անդադ նաև ինձ, մեր ընկերներին շատ բաները տեղի ունեցել, հարցրել, ասել, իսկ օրինակի համար այդ բախտաբասներ եւ այլն, որ կան, այդ բախտաբասները միայնակ չեն աշխատում, նախ քեզ են հարցնում, դու ինքդ էլ ես պատմում, հետո ինքը քո պատմածի վրա սկսում են նոր բաներ հորինել, եթե բախտաբաց է, նա ոչինչ պետք է չի մանա և պետք է ինքը ասի ամեն ինչ, իսկ օրինակ համար Նոստրադամուս, Նոստրադամուսը անգլիացիների ստեղծածն է, դուք էլ կարող եք լինել Նոստրադամուս, մի հարուստ մարդ այսօր պատրաստի մի մոստ, և դուք ասեք 20 օր հետո այդ մոստը պետք է քանդվի, և հենց այդ հարուստ մարդը ձեր հետ միասին, տակը մի բոմբ տնեք կամ ինչ-որ մի մեքենա պետք է անցնի, միսիոնը խփի և փուլգա, և դուք ինքները դա ստեղծեք, և արդեն դուք կդառնաք Նոստրադամուս կամ մի 10 տարի հետո. Սրանք այս ամենը խաբերություն է, կամ աստղագուշակ, լավ հիշեցի անունը, աստղագուշակ, աստղագուշակս որն է, բոլոր աստղերը գտնվում են իրենց տեղում և շարժում են իրենց ուղություններով, ոչ մի խախտում չկա, աստղագուշակը ինչպես է գուշակություն անում. Եթե մենք վերցնում ենք Արցախյան պատերազմը, ապա բոլորս էլ գուշակություն արել ենք այդ մասին, որ մենք պատրաստ չենք, պետք է պարտվենք. Դա աստղագուշակը ինչպես գտավ, 20 տարի առաջ էլ ես դա գիտեի, 10 տարի, 5 տարի, մի տարի էլ, և շատ մարդիկ նույնպես. Իսկ նաև դուք որ նաև երազներ եք տեսնում և այլն, ասեմ այստեղ մի նաև երևույթ, որպեսի հասկանալի լինի ձեզ. Դուք փողոցով գնում եք և շրջում եք, տեսնում եք, որ մեկը ձեզ նայում է, բայց դուք զգում եք, որ ինչ-որ մեկը ձեզ նայում է, և սա կապում եք ինչ-որ աստվածաբանության և այլնի հետ. Հենց դա այդ դաշտերի մասնիկներն են, որ նանից ուղարկում է քեզ և քեզնից դուրս եկածները, հանդիպելով նրան, նորից վերադառնալով քեզ, դու զգում ես այդ ամենը. Այս ամենը ֆիզիկա է, այս ամենը նաև մոլեկուլյար ֆիզիկա է, որը ամեն ինչ բացատրել է, բայց ձեզ խաբում են ցանկացած քայլափոխի, ձեզ խաբում են առաջին հերթին, նաև կրոնով. Դուք տեսակ տեզերքի չապերը, դուք տեսակ այն ամենը և այն միակ տարբերակը, որը կարող է ստեղծվել մարդը։ Եվ ծանկացածին դուք կարող եք այս փորձը կատարելով ապացուցել, որ բացիր Վիկիպեդիան, կարդա, որ այնտեղ կա նշված այս ամենը, և հենց սա է կարևորը, և այս սինուսոիդալ շարժումը, և այսպես, և նաև այստեղ ցույց տրված որպես դպրոցական ծրագիր այս կոնդենսացիան մոտենալով իրար, եթե երկուսն էլ միաժամանակ այս շարժումն են կատարում, և այդպիսով ստեղծվել է բնությունը մարդ արարածը, չկա այլ տարբերակ, փնտրեք, միգուցե գտնեք այլ տարբերակ, բայց որը այդպես էլ չկա, և մեկ փորձի մահացածներին աստվածացնել, և մեկ փորձի ձեր հույսը դնել այլ երևույթների վրա կամ խաբերության, դա նույնն է, որ չաշխատեք և հույսը դնեք, որ մի օր լոտոյով շահում եք ունենալու և միլիոնատեր եք դառնալու, ամեն մարդ պետք է հույսը դնի իր վրա. Եթե ամեն մարդ դուրս է գալիս այդ խայտարագություն կրոնից և դառնում է նորմալ մարդ և հասկանում, որ իր կյանքից հետո
մահն միայն այլևս չկա ոչինչ ոչ համբարձվել երկինք ոչ դրախտ ոչ դժոխ ապա նա կբռներ Լևոնի Սերժի մնացածի կոկորտը կասեր սրիկա դու ոնց ես այս երեխաներին ուղարկում նրանք մահանում են եւ վերջանում են նրանց կյանք միլիարդները հետ եք բերում եւ նորմալ պետություն եք ստեղծ իսկ կրոնով ձեզ խաբել են եւ կրոնով դարձել եք անբաններ եւ դրա համար նաեւ երկիրն է ոտքերի տակից գնում նախ մաքրվիր կրոնից ուղեղը մաքրիր հայը իրավունք չունի սխալվել եթե կլինեն հարցեր ավելի մանրամասը կխոսեմ այսքանը